Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Ճանապարհները թող բացեն, մենք աշխատենք։ Այդ ենք պահանջում, ուրիշ բան չենք պահանջում։ Կառավարությունը անելիք ունի այս պահին։ Իհարկե, ուր ա պարոն վարչապետը, այն ժամանակ, որ ինքը հեղափոխություն էր կատարում, մենք կանգնած էինք իր կողքին, հիմա ուր ա ինքը։ Չի դուրս չի գալի, հանուն Հայաստանի, այսքան ժողովուրդ մնան գործազուրկ, թող ճանապարհները բացեն, բոլորը աշխատեն։ Թող իր միջամտությունը պետք է էլի այստեղ, որ կարողանան այդ ընդհանուր ճանապարհը բացեն, մեքենաները դուրս գան, բոլորը աշխատեն։ Պարոն Նազարյան, տեղեկացանք, որ հիմա էլ կառավարությունից եք ներկայացուցիչ սպասում, ինչ պիտի գան ասել։ Տեղյակ։ Այս նախաձեռնող խմբից ինչ որ մեկը։ Չէ, հələ չենք զրուցել այդ թեմայով, մենք սպասում ենք իրանցից պատասխան, ու պահանջում Այսինքն երկու կողմերից են։ Պահանջում ենք, որ իրանք պատասխանը տան այս հանրությանը։ Թող իրանք ասեն, որ իրանք ոչ մի բան չեն կարողանում անեն ու առաջարկում են, որ մենք Վրաստանին, Վրաստանում դատի տանք։ Եղել են նախադեպեր առանձին օրինակներ դատերի։ Ոչ, սա առաջի անգամ։ Չէ, նկատի ունեմ դատելու օրինակներ, դիմել, դատական պրոցեսների մեջ մտնել, անհատների մակարդակով։ Եղել են ձեր Չի պրակտիկայում։ եղել, բայց դա շատ ժամանակատար, պատկերացնում եք, այլ երկրում դատական գործողություններ սկսել է, այսինքն մի քանի ամիսների խնդիր է ու պատմություն, որը այս պարագայում արդեն 40 օրն է մեր համար խնդիր ստեղծվել։ Պատկերացրեք, մի ամիս, դաժե մի քանի օրն է հիմա կարևոր մեր համար։ Մի քանի ամիս նորից արդեն մեծ խնդիր է։